Ասա չորս բան, որ հարսանիքի օրը բոլորը ասում են նույն տոնով։ Իզի ծիրունի։ Մեր հարսիկը։ Երեխեք ջան, շնորհավոր։ Այ, էդ ինչ կար։ Եկեք ստեղից գնանք մեր տուն թեյ խմելու։ Ասա չորս բարեկամների հարսի ու փեսայի կողմից, որ հարսանիքի ընթացքում ներվերիդ վրա ազդում են։ Այն տխկուշեղ անվանող բարեկամներին չեմ սիրե։ Իրանք ներվայնացնեն գնձի։ Գիտես, մեկ էլ ինչն է ներվայնացնում։ Այն որ նախօրոք պլանավորված չէ ու հենց խմեկը հիշեք, որ երեխեն լավ կերգեն։ Մի հատ միկրոֆոնը կուտաս երեխես։ Միկրոֆոն ուզողները, էդի, բայց խմելուց հետո ուզողները, էլի, որ խմեք ուզե։ Խմե դուխը կելնի, ախպեր մի հատ նայ շկենաց եմ ասում։ Նեղված հարսները, այն որ ախպոր կնիկը, այն որ ինքը կսե մեր հարսանիքին ինչի սպես չեղավ։ Այ այդ բարեկամներն են։ Եթե կրնայիք սպես անեիք, ինչի չէիք։ Ասա չորս բան, որ տանը միշտ գտնում ես, բայց ոչ իր տեղում։ Зарядочнիկը, նասկիները, կատվի կերը։ Մենք դրսի կատուներին ենք կերակրում։ Ու տունը կեր ունիք, հա։ Հա։ Շատ լավ է։ Կատուներ էլ ունենք, կերե ունենք։ Արևային ակնոցներ։ Ասա չորս բան, որ մտածել ես, երբ առաջի անգամ հարսանիք ես վարել։ Ահա որ լարվել եմ նախ, մտածել եմ կարող է միամիտ մի բան են չենեմ, ու այդ լարվածությունիցս ես հարսի անունը ոնց որ շփոթել եմ, կամ հարսի անունն եմ շփոթել, կամ հարսնակրոջ։ Հա, տենց ինչ որ աղջիկներից մեկի անունը շփոթել եմ, մտածել եմ, արա գոնե DJ-ն, էս օպыտնի DJ եղնի պետք եղած ժամանակ փրկի, ու ամենավերջում մտածեցի, սեցի լուրջ, այսքանը, ես շատ լավ կրնայ։ Հա, ես ինչ լավ անցավ։ Հա, էլի եմ ուզում։ Ասա չորս պատճառ օրը ինձ վստահելու համար։ Անմիջական է շատ, հենց առաջին իսկ հանդիպումից սենց ոնց որ մեր հանդիսավարներ, էլի։ Տիգրանի ընկերներ։ Մերը տիկոս։ Քյարթու չես եւ պետք է գանք հարց ու պատասխանի։ Հարսանիքից հետո։ Ապրես։ Սա հարց ու պատասխանն է։ Այս խաղ խաղալու ենք այն մարդկանց հետ, ում հարսանիքները ես եմ վարել կամ վարելու եմ։ Բաժանորդագրվիր, որ բաց չթողնես։